Pan Zakharyan, եւ դուք որպես ամբողջ բոլոր սոցիոլոգիական հարցումներ պետքի, բայց հղում ամեն որ լինի պաշտոնական բոլոր սոցիոլոգիական հարցումներով Հայաստանի Հանրապետության տարբեր, հա, Գելապ Ամերիկյան Հանրապետական Ինստիտուտ տեղական սոցիոլոգիա 91-ից 97% Հայաստանի բնակչության դեմ է Արցախ-Ադրբեջանի կազմում։ Ինչպես անենք, որ այդ դեմ լինելը առակայանա, նյութականանա, ինչպես պարոն Աղապետյանը ասեց, մտքից հասնի սիրտ, եւ 97%-ը պատրաստ լինի գործողության Արցախը չթողնելու, Ադրբեջանը թույլ չտալու, որ լինի, այ ինչպես մոտիվացնել այդ, որտեղ վստահաբար ոչ մի սոցիոլոգիա պետք չի հասկանալու համար, որ դա այդպես է։ Այո, իրականում 90 շատ տարբեր հաշվարկներով միջին 95%-ը Հայաստանի քաղաքացիների կտրականապես դեմ են եւ որևէ կերպ չեն պատկերացնում, չեն ընդունում, որ Արցախը կարող է դիտարկվել Ադրբեջանի կազմում։ Սա հենց այն բազային արժեքն է, հենքն է, որի վրա պետք է հայտարել, որ Նիկոլիզմ պարտված է եւ այն քաղաքականությունը, որ հիմա արվում է Արցախի առնչությամբ, դա հակահայկական ապարտային եւ հայ ժողովրդի պատկերացումներին հակասող քաղաքականություն է։ Այսինքն Նիկոլը չի արտահայտում Հայաստանի Հանրապետության ժողովրդի, այո, դիրքորոշումը։ Իմ անդեղ ասֆալտի հարցում հայ ժողովրդը դիրքորոշում չգիտեմ ունի թե չունի, սալահատիկները փոխելու հարցում մենք համազգային դիրքորոշում ունենք թե չունենք, չգիտեմ, կամ Snoop Dogg-ին 6 միլիոն ենք տալիս այդ 6 միլիոն այդ բյուջեի բոլորի ժամերը, այդ մասը ապկատա, այսինքն այդ հարցերում մենք չգիտենք դիրքորոշում ունենք թե չունենք հայ ժողովրդի դիրքորոշումը, բայց վստահաբար ազգային անվտանգության եւ այլ հարցերում հայ ժողովրդը ունի դիրքորոշումը եւ դա արտահայտվում է։ Հետեւաբար Նիկոլը իսկ ինչով է զբաղվում քաղաքական իշխանությունը այս օրերին, բացի Արցախը հանձնելուց եւ ոչինչ չանելուց։ Սա հենց այն բազան է, որ իշխանապողությունը լուծում է։ Տեսեք, Արայիկ Հարությունյանը ինչ հոգնել էր Արցախի նախագահ աշխատելուց, իհարկե ոչ, որ հնարավորություն ունենար, որ անելիք ունենար, հաստատ կշարունակեր կաշխատել, հատկապես որ այսօր ոչ մեկին ձեր չի տալիս այսպես նոր ընտրություններ եւ այլ եւ այլ, բայց լուծումն է դա, եւ Արցախ հասկացավ, որ ուրիշ լուծում չկա, դա է լուծում, ինքն էլ հասկացավ եւ գնաց եւ այն ամենին տվեց հրաժարակ։ Դա նույնը Հայաստանում է լինելու։ Նիկոլը ուզի չուզի, նիկոլականները ուզեն չուզեն, ԿՊ-ն մեծամասնությունը պարլամենտում, փոքրամասնությունը հասարակության մեջ, էական չի արդեն, դրանք երկրորդական, երրորդական հարցեր են, մի ստանդարտ իրավիճակում ենք մենք ապրում։ Մենք չենք կարող ասենք մի կողմից մենք ցեղասպանության եւ հայրենազրկման վտանգի տակ ենք, մյուս կողմից առաջնորդվում ենք, չգիտեմ, ինչ-ինչ դեմոկրատական կամ այլ ձևական սկզբունքների հետ։ Մենք ունենք մի ստանդարտ իրավիճակ։ Մի ստանդարտ իրավիճակում իշխանապողությունը տվյալ պարագայում լուծում է, որից հետո արդեն խոսեցինք եւ արտաքին քաղաքականության առումով եւ ներքին քաղաքականության առումով կան բազմաթիվ հնարավորություններ։ Այդ հնարավորությունները, եթե նույնիսկ Նիկոլը վաղը սկսի կիրառել, չի ստացվելու իրավունք։ Ինքը չի կարա ամբողջ կյանքում ասի նախկիները թալանեցին, կերան փողոցը, բոլորը վատն են բացի Նիկոլներից, հետո հաջորդն ասի, որ մենք բոլորս պետք է այլևս միավորվենք, այլևս մենք պետք է հանդուրժենք իրար, այլևս մենք պետք է կոնսոլիդացվենք, այդքան թույն ու թարախից հետո իրամոտ չի ստացվելու հակառակ միավորման տանել հասարակության։ Ինքը չի կարա այդքան կերտ, շինծու, դատական գործեր, բանակից սկսած մինչև քաղաքական գործիչներ իրականացնել, հետո արդեն նորից այդ բանակի ռեսուրսը համախմբել, ասել, գիտեք ինչ, ես էի մեղավոր, այդ մարդիկ մեղավոր չեն, ես կես գործեր եմ սարքել, հիմա մեզ պետք է բոլոր այդ մասնագետները, որ մենք ուժեղացնենք մեր զորքը։ Ինքը չի կարելու գնա արտաքին քաղաքականության մեջ, ասի, կներեք, այն հոկտեմբերի 6-ին Պրագայում, որ սենց բան եմ ասել, էդ իմ ժողովրդը դեմ է, ես հիմա տենց բան չեմ ասում, հաջորդ համաեվրոպական հավաքին գալու եմ ասեմ, որ Մակրոնի, Միշելի եւ Ալիևի ներկայությամբ ասածս ուժի մեջ չի։
Այսինքն ինքը չի կարա դա անի, բա ով կարա անի, ուրեմն իշխանապողությունը միայն, նոր քաղաքական համակարգ, նոր քաղաքական օրակարգ, իսկ 95% և ավելի հասարակություն, որը ասում է, որ դեմ է Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու որևէ տարբերակ, նա ինքը հենց ասում է, որ դեմ է Նիկոլ Փաշինյան, հիմա մտնում է դա քաղաքական առումով ռեալիզացնել։ Շնորհակալություն։